Դեպքեր, դեմքեր ու կյանքի միայն իրական պատմություններ յուրական ճյուղ աշխատանքային երեկո ATV-ի եթերում։ Բարև ձեզ, դուք միացել եք կիսաբաց լուսամուտներին։ 7 երեխաների մայրն Այրա Պետրոսյանը ծնողների մահից հետո ապրում է Վարձով։ Հայրական տունը ծառայեց միայն ծնողների հուղարկավորության համար։ Ծանր պայմանները ստիպել են մորը հրաժարվել անգամ սեփական երեխաներից։ Իմ բոլոր երեխաները մանկատանն են եղել, վեցնել, աղջիկս դարավ չափահաս, ասես ման մոտը թեմ ուզում մնամ, տղաս է նույնը, այն մեկնել դբրոցից փախտում էր մանկատանից, հանեցի, բերեցի ստիպած կողքս, որ չփախնի, տղա երեխա էր, մենակ բուջուրիկս չէ եղել մանկատում, ես եմ պահել, իսկ այն մի աղջիկս է գալի, եթում ասում մամ էլ չեմ կարող մնալ մանկատում, կարոտում եմ, ուզում եմ մոտը, ամերկուսն էլ զեթունում են, չեմ կարում մեթան մերեխեքս արդեն 3 տարյա չեմ կարում մեթան տենան։ Ում հետ են այսօր համատեղ բնակվում Պետրոսյանները, որտեղ են այս ընտանիքի հայրերը և դեր ինչքան է մանկատունը պատրաստ հյուրընկալելու նրանց։ Այսօր երեխաներին վերադարձելու հույսով Նայրա Պետրոսյանը կիսաբաց լուսամուտների տաղավարում է։ Մոր մանկատան զավակները, թեմայի բոլոր մանրամասները կիսաբաց լուսամուտներից ներս։ Կիսաբաց լուսամուտներից ներս այսօրվա մեր առաջին հյուրը Նայրա Պետրոսյանն է, դիմավորենք։ Բարև ձեզ Նայրա, քանի տարեկան եք։ 38 տարեկան եմ։ 38 տարեկան եք և ունեք 7 երեխա։ Այո։ Նրանցից ամեն մեկը իր հերթին այս լույս աշխարհ է եկել, խնդրեմ ամենամեծը և ամենափոքրն այսօր քանի տարեկան են։ Մեծը 20 տարեկան է, աղջիկա, բուջուրս է 4 տարեկան է, էլի աղջիկա։ Ինչպես են նրանք արդյոք նույն հորից են, գիտեմ, որ ոմանք մանկատանն են ու այսօրվա գլխավոր ձեր հարցը, որ դուք եկել եք կիսաբաց լուսամուտներ, որ բոլորին մեկ տեղ եք ուզում տեսնել, իսկ ավելի կոնկրետ ձեր կողքին։ Դե ամուսնացել եմ, ունեցել եմ 4 հատ երեխա ամուսնուցս, ամուսինս առաջին մահացել է, երկրորդ անգամ է, որ ամուսնացա, այդ բուջուրներից ունեցա, ինձի խաբեց, թողեց գնաց ինքը։ Ունեի մայր, մայրս մահացավ, երեխաներից չէի կարողանում պահեի, ուղարկեց տարա Զատիկ մանկատուն ընկեր Աշոտի մոտ։ 4-ը մնացել են ընկեր Աշոտի մոտ, իսկ այն բուջուրներս էլ զեթունում են հիմա, ընկեր Հասմիկի մոտ են։ Հիմա ուզում եմ, որ երեխաների սաղին հավաքեմ մոտս, իզ մոտ մնան։ 3-ը մանկատանում են, մնացածը մոտս են հիմա։ Դուք ինչ մասնագետ եք, աշխատում եք արդյոք։ Ես աշխատում էի, մատուցողուի եմ աշխատել, իսկ հիմա հնարավորություն չունեմ աշխատելու, որտեղ առողջականը շատ ահավոր, վատա, սիրտս վատա, հիմա տղասը աշխատում, մեկ է մեծ աղջիկս։ Այսինքն նրանք կարող են հոգալ քույրիկ եղբայրիկների կենցաղը։ Տղաս անպայման, որտեվ տղաս է հիմա մենակ աշխատում, ասում է մամա ջան, ես ամեն ինչ կանեմ, որ քո կողքը լինենք սաղս։ Քանի տարեկան է այդ որդին, որ պատրաստ է ընտանիքի հոգսը վերցնելու իր ուսերից։ 16 տարեկան է։ Ինչ է աշխատում 16 տարեկան տղա, որ պիտի 7 հոգուց բաղկացած ընտանիք կարողանա պահել։ Աշխատել է հացի փռում, տենց մասնագիտություն չունի։ Հիմա էլ Մոյկայում աշխատում է։ Կրթություն ունի։ Կրթություն չէ, Զատիկ մանկատանն է եղել, չմնաց։ Ասես մամա, որ դե դու ունդ ես 12 տարեկանից մոտս է։ Ճիշտ Անգեր Աշոտը շատ դեմ է եղել, որ Արտուրիկը մնար, բայց Արտուրիկը չէր մնում։ Միշտ փախտում գալիս էր մոտս Արտուրս։ Դուք հակառակն էիք փորձում ապացուցել Աշոտի համար, որ գուցե ավելի լավ լինի։ Դե որ չմնաց, ես երեխուն չէի կարող ստիպել, որտեվ տղա երեխա էր փախտում էր մանկատանից, չէի կարողանում, ասեի գիտես ինչ Արտուրի գնա մնա մանկատում։ Հա Արտուրիկ էր անում, ներողություն Աշոտը։ Դուք չէի կարողանում համոզել Արտուրին, որ մնա մանկատան, ի վերջո ուսում ստանա, որտեվ գիտեմ Զատիկում մեծ տեղ է հատկացվում դրան։ Ասում է հրաշյան, շատ եմ ասել, բայց ինքը ասլա, որ դե դու մամուն, դե էլ ես, չեմ թողի քեզ մենակ, միշտ կողքս է մնաց տղաս։ Լավ, ես հասկանում եմ 12 տարեկան երեխայի ամբիցիաները, ցանկությունները, բայց միևնույն ժամանակ ենթադրում եմ ձեր 30-նանց տիկնոջ սթափ գիտակցությունը, երեխայի ոչ բոլոր քմահաճույքներն են ծնողները իրականացնում, սեփական փորձից եմ ասում, որովհետև հասկանում են, որ դա ընդամենը քմահաճույք է,
եւ վաղվա բարեկեցիկ ապագան ապահովելու համար պետք է որոշ դեպքերում նաեւ սաստել այդ երեխային, ինչ է նշանակում ասում էր իմ կողքն է ուզում լինել, է շատ բաներ ասում, հետո 12 տարեկանից երբ երեխան դուրս եկավ մանկատնից, դրանից հետո ձերս մոտ մնալու ժամանակ դպրոց հաճախել է երեխան? Ոչ. Իսկ դուք որտեվ հնարավորություն չունեի, որ երեխայից դպրոց տայի? Ո՞րն է հնարավորությունը։ Ինչ չկար, որ գրքի գումար էին ուզում, չկար։ Շորի գումար էին ուզում, չկար։ Իմ հետ մնացել է քույրիկի տանը, քույրիկի տանը։ Ներոց տանը տկլոր էր մանգալից այդ երեխան։ Չէ, դե հակնում էր, բայց տենց հակնելու շոր չէր, որ երեխան դպրոց գնար։ Այդ դպրոցում կոնկրետ, չգիտեմ, համազգեստ էր, հագուստի տեսակ էր, թե խոսքը որակի ու մաշվածության մասին է։ Ահա։ Ահա, ո՞րն է։ Դե իմը չի եղել, որ երեխան գնա, ես որ հնարավորություն ունենայի, ու ինքը ասես չեմ ուզում սովորեմ, մամա։ Տղաս տենց ասես չեմ ուզում սովորեմ։ Այսինքն դա հագիստ համակերպեցիք այդ մտքի հետ, որ երեխան ասում։ Ահա։ Որ երեխան հիմա ձեզ ասի, որ ուզում է մարդասպան դառնալ, դուք ասեք ցանկություն ունեք։ Դա հաստա թույլ չէ, որովհետև ես ին դամար, որ ինքը փախնում էր մանկատանից, ես արդեն գիտեի, որ ինքը շրջապատի մեջ էր ընկնելու։ Դամար բերեցի կողքս, որ ինքը այդ շրջապատի մեջ չընկներ։ Ինչ շրջապատի մեջ պիտի ինքներ։ Դե ընկերներ։ Ուշ էր գալի տուն, փախնում էր մանկատանից, ասում է Արտուրիկ, քես փախնում, ասում էր մամա, մանկատուն չեմ ուզում մնամ, ուզում եմ կողքդ մնամ։ Ես էլ ասում եմ, տուն չունենք, ես դուսն եմ, դու հետս հո դուսը չես մնալու, քրոջս տանն եմ մնաց, ընկերուհիներիս տանն էի մնում, ինքն էլ իմ հետ հավասար հետս մնում էր։ Հետո նորից միլիցիայությունը բռնեցին, Արտուրիկին տարան հով, ընկեր Արտուրի մոտ, էլ ին դեյս փախավ, չմնաց։ Ասի դե որ չի մնում, ասի թոգա հետս մնա, ասի ո՞ չի փախնելու անդադ։ Ու հիմա խելոք մնացել է։ Մյուս երեխաներն ունեն կրթություն բոլորը, բացի Արտուրիկից։ Մնացածը ունեն, աղջիկս էլի Զատիկ մանկատանում է, Լենայ անունը, 9-րդ դասարանն է, սովորում է։ Այն երկուսը էլի սովորում են, բուջուրներս Զեյթունում են, ընկեր Հասմիկի մոտ են։ Թելմանսը 8-րդ դասարանն է, ճիշտ է, մի քիչ հիվանդեր չի գնում այս քանի օրը, բայց սովորում է, երեխան դպրոց է գնում։ Ես կուզեմ Զատիկ մանկատան տնորենին հենց հիմա դիմել, ով բազմից է մեզ մոտ հյուրընկալվել, և ես շատ լավ տեղյակ եմ, թե ինչ տեսակ է Զատիկում աշխատանք տարվում և երեխաների յուրաքանչյուրի հետ։ Պարոն Մնացականյան, իրականում երեխաները այդքան զուրկ են եղել ցանկություններից կամ հնարավորություններից ստանալու ուսում, և կոնկրետ Արտուրի դեպքում Արտուրը տենց մի անգամից երկու ոտքը մի կոշկի մեջ դնելով ասել է չեմ սովորելու և վերջ։ Նախ ասեմ, որ այս երեխաները, ընտանիքը, եթե կարելի այդպես ասել, ինչ շատ սրտամոտ են, ու ես շատ հավանում եմ այս երեխաներին, և անշուշտ միշտ ցանկացել եմ, ինչև հիմա էլ գալիս են, այցելում են մանկատուն, երբեմն փորձում եմ իմ խորհուրդներով օգտակար լինել։ Ինչևէ, կուզենայի, որ ասենք թե այս հաղորդումը իրենց օգտակար լիներ։ Ինչ վերաբերվում է այդ առումով, այդքան էլ չեմ կիսում Նայրայի կարծիքը, որովհետև երեխաները մանկատանը շատ լավ ուսում էին ստանում, մեծ աղջիկ Արփինեն շատ տաղանդավոր երեխա էր, և բոլորս էլ զարմացած էինք, թե ինչպես ինքը բավականին ուշ մտավ ուսման համակարգ, և թե ինչպիսի նվաճումներ էր արագորեն սերտում և սովորում էր։ Բայց այն ընդհատումները, որ ասենք թե կար Նայրայի կողմից տանել երեխաներին, ինքը այդտեղ ուներ մի բացական պահ, ուներ էլի միշտ տանում էր երեխաներին, ու ամիսներ այդ երեխաները չէին վերադառնում, ընկած հետևներից ուզում էինք փնտրել, գտնել, թե որտեղ են այդ երեխաները, նորից վերադարձնենք ուսում։ Ուր էիք փախնում երեխաների հետ, Նայրա ջան։ Փախնում տանն էի լինում, Հրազդան էի ապրում, երեխաներս էլ Հրազդան հետս էին մնում։ Ինչ վերաբերվում է, ու ձեզ չէին կարողանում գտնել։ Դե գտնելը իրան մենակ ընկեր Անայտը գիտեր հեռախոսի համար, տենց ասում են, եկել են, երկու անգամ եկել են, տարել են, Վարդան եղբայրն է եկել տարել։ Չէ, խոսքը ամիսներով կորելու մասին է, երեխաներին ասում են վերցնում եք և 8 ամիսով, կորելը տունն եմ եղել, ընկեր Աշոտը տանտեղը չի իմացել, մենակ Ավանիս տանտեղն է իմացել, Հրազդանիս տանտեղը ընկեր Աշոտը չգիտեր։
Այո, ինչև է, այդ տունը շատ հաճախ փոխվում էր, այդ բնակության վայրը հեռախոսի համարը նույնպես, անընդհատ փորձում էինք գտնել, թե որտեղ են այդ երեխաները, որպեսզի նորից ուսումը վերադարձնենք, ուսումնական հաստատություն վերադարձնենք զատիկ։ Իհարկե այսօր անցել են տարիներ, հիմա ներկայումս մենք ինչ ունենք, ունենք ասենք թե մեր արփինեն, մեծ աղջիկը, որ ուսում չի ստացել, կրթություն այդպես էլ ստացավ, և մեր Արթուրը, որը նույնպես չունի կրթություն, ես կուզենայի, որ մի հատ մտածվեր էլ այն հարցի հետ կապված, որ արդյոք ճիշտ է, որ ասենք թե Նայրան ինքը զբաղվի այդ երեխաների, պաստորեն նորից երեխաներին դուրս բերվեն մանկատնից, նորից ինքը զբաղվի այդ երեխաների դաշտարում։ Պարոն, ի՞նչն է ձեզ կասկածի տեղիք տալիս, չգիտեմ, Նայրայի գուցե քայլերը կյանքի ընթացքում կամ ինֆորմացիա, որին դուք եք տիրապետում և ձեզ դա հնարավորություն ու իրավունք է տալիս որոշակի կասկածով մոտենալ այն ամենին, ինչ այսօր նախաձեռնելով նայեն այստեղ է կիսաբաց լուսամուտներում համախմբելու համար 7 երեխաներին մեկտեղ։ Դուք շատ լավ ասացիք, իր ապրած կյանքը պտուղներով որոշվում է մարգարեն։ Պստոնի արդյունքները բարի չեն, ես նայում եմ, շատ լավ երեխաներ են, միջալու շատ գնահատում եմ Արթուրի իր ցանկությունը մոտ լինելու, բայց արդյունքում նայում եմ, եթե Նայրան վաղ թե ուշ, չգիտեմ, այսպես մի հեռանա, այսպես ասած, այդ երեխաներից, այդ երեխաները ոչինչ չունեն, որ կարող են շարունակել իրենց կյանքը։ Իսկ Նայրայի, չգիտեմ, որպես անձ, հա, նկատի ունեմ, ինչ-որ դեմ բան ունեք։ Չէ, ուղղակի մտածում եմ քայլերը խելամիտ չեն։ Նայրա, այդ ինչ քայլեր եք դուք, չգիտեմ, կյանքի ընթացքում արել կամ ապրելու այդ ինչ ոճ եք ընտրել, որ մարդկանց հնարավորություն եք տալիս այս երեկո որոշակիորեն կասկածների տեղի թույլ տալ իրենց, ձեր անձի, ձեր ուզածի, կարողացածի հետ կապված։ Դե քայլեր այն ա եղել, որ երևի ճիշտ ասում ենք երաշուտ, առաջին երեխեքի կողքը չեմ եղել, մայրս ա եղել, բայց հիմա արդեն մեծացել եմ, իմ երեխաներն են, ուզում եմ, որ սաղ իմ երեխաները իմ կողքը լինեն, վաղ չեմ հասկացել։ Տիկին Նայրա, ուր էիք այդ ժամանակ։ Աշխատում էի Աբովյանում, Աբովյան էի մնում, դե այն վաղ ջահել էի, չէի հասկացել, իսկ հիմա արդեն մեծացել եմ, իմ երեխաներն են, ուզում եմ, որ իմ կողքը լինեն, ես էլ եմ հասկանում, սխալ եմ արել, բայց հիմա ուզում եմ, ճիշտ ա տուն չունեմ, վարձով եմ ապրում, վարձ չեմ կարողանում տամ, բայց երեխաներից, ես չեմ ուզում իմ փուճուր երեխաներին հանեմ մանկատներից, ես ուզում եմ ուղղակի, որ 4 պատ ունենամ իմ երեխաներին, կոնե շաբաթը մի անգամ կարողանամ բերեմ կողքս, ոչ թե 3 տարի մեկ այդամ ընկեր Հասմիկին խնդրեմ, որ երեխաներից մոտ ինձ տամ, որ երեխեքին բերեմ տենա։ Տիկին Նայրա, բայց դա ես հասկանում եմ, որ գուցե ցանկություն է, բայց ըստ ձեզ դուք ինքները չպիտի իրագործեիք դա և բնականաբար հպարտ գուցե գլուխը բարձր այսօր գայք հայտարարելու դրա մասին, ինչ է նշանակում, ես ուղղակի չեմ կարողանում հասկանալ, հա, ներեղություն, ջահել եմ եղել, ինչ ուզել արել եմ, պտտվել եմ, հա, մայրս պահել է երեխաներին։ Չէ, չեմ արել, չեմ պտտվել, աշխատել եմ, ուշ եմ եկել ու մայրս ա պահել երեխաներիս։ Ես ուրիշ քալ չեմ արել։ Պատահել դուք ինչ հասկացաք, ես ուզում եմ ավելի կոնկրետ։ Ես ասում ուրիշ քալ չեմ արել, ես աշխատել եմ, եկել եմ տուն։ Նկատի ունեք երեխաների հայրերի հետ կապված, երկու տղամարդկանցից են ձեր 7 երեխաները, ճիշտ եմ հասկանում։ Հա, առաջին ամուսին և երկրորդ ամուսին, երկուսի հետ էլ ամուսնացած եք եղել։ Ամուսնացած չեմ եղել օրինական, միայն այդ մայրեմ բանը, զաքսավորված չեմ եղել, բայց միայնակ մայրեմ։ Իսկ ուր են այդ, չգիտեմ, ամուսինների ընտանիքները, հորեղբայրները, հորաքույրները, տատիներն ու պապիները։ Առաջին ամուսինը սկրվող ա եղել, պատերազմի մասնակից ա եղել, հիմա իրանից խաբարություն չունենք, իրանց ընտանիքները Ռուսաստանում ա հիմա։ Չեն տեսել երեխաներին։ Մենակ մեծիս ու տղայիս Արտուրիս են տեսել։ Շփում չունեն։ Չէ, չեն օգնում։ Չէ։ Բայց ինչու չեք փորձել գուցե ինտեգրել նաև նրանց հայրական գերդաստանի մեջ։ Դե չեմ հետաքրքրվել։ Տարօրինակ է, բայց հա։ Ներություն, տեսնում եք, սխալներ կան ձեր կողմից։ Երեխաները պետքա իմանան իրենց հոր կողմին անպայման։ Երեխաները պետքա կրթություն ստանան։ Պաստոն, մենք իմանում ենք, պարոն Աշոտ ասում է, որ դուք վերցնում եք երեխաներին և ամիսներով ուղղակի կորում էիք, բնականաբար երեխան ռեգրես է ապրում կրթության մեջ, փոխանակ պրոգրես։ Դուք որպես ծնող դա պետք է հասկանայիք, դուք որպես ծնող դուք պետք է մի կողմ դնեք ձեր էգոիզմը, նույնիսկ
այն էգոիզմը, որ դուք ուզում եք լինել ձեր երեխայի կողքին, բայց հասկանալով, որ երեխան պետք է ուսում ստանա, մի կողմ դա դնեք եւ թողնեք երեխաներին այնտեղ։ Շաբաթը մի անգամ գնայեք, տեսնեք երեխաներին։ Ես ամեն ինչ հասկանում եմ, բայց չի կարելի տենց վերաբերվել, նայեք, հիմա հայրական կողմին նրանք ընդհանրապես չեն ճանաչում։ Հայրական կողմն էլ ունի իր սխալը, գուցե դե չգիտենք, մինչև չլսենք չենք կարող հասկանալ, ինչու՞մ նա եղել այդ խնդիրը։ Նկատի ունեք, թույլ տվել եք։ Թույլ տվել եք, այդ երեխաները հնարավորություն ունեցել են շփվելու իրենց հայրական։ Շատ ուզեցի աղջիկս, մեծը Սարփինես, նա շատ էր ուզում, որ իր հոպարին, տատիկին, տենա, բայց մանենք եկե չեն գտել։ Ո՞նց եք մանեկել։ Իրանք ապրում էին հրապարակում, Նալբանդյան փողոցի վրա էին ապրում։ Գնացինք մի օր, իմացանք, որ բնակարանը վաճառել են, ուտեմ մարդ չի մնում։ Մի օրը դա երբ էր, երբ որ օրինակ Արփինեն արդեն Արփինես արդեն 18 տարեկան էր։ Այսինքն 18 տարի հետո եք դուք դա որոշել անել։ Դե ո՞ր չեն հետաքրքրվել իրանք։ Ես ավանում եմ ապրել, իրանք ընդհանրապես ինձանով չեն հետաքրքրվել։ Իսկ եթե քի Արփինեի մոտ օրինակ 18 տարի առանց հորեղբոր եւ չգիտեմ տատիկի ապրել, մեկ էլ մի օր արտանալ ու հասկանալ, որ չգիտեմ, այդ ինչ կարիք է, որ պիտի դու տեսնես քո հորեղբորը։ Չէ, ինքը շատ էր ասում, մամա, ես ուզում եմ իմ հոպարին, տատիկին տենամ։ Միշտ Արփինես ասել է մեծս։ Շատ ենք հետաքրքրվում, անենք եկե, դաժ իր անգերներից էլ ենք իմացի, որ ուրախ իրանցից ինչ խաբարություն կա ամուսնուս անգերներից, բայց տեղեկություն ոչ մեկ չի ունեցել, որ մեզի ասեմ։ Իսկ երկրորդ ամուսինը, երկրորդ ամուսնու ընտանիքը։ Երկրորդ ամուսնուս ընտանիքը ապրում էին Ավանում, եկավ մեր տուն, Ավանում էի ապրում։ Հետո որ մամաս մահացավ, ինձ թողեց, ինքը գնաց, բա գնում եմ Ռուսաստան, կգամ։ Իր աղբերն եկավ, անունը Կարեն էր, ասեց գնացել է ինչ-որ գործերով, նա առաջան կգա, ասեց սպասի կգա, իրա մամայի մի անգամ տեսա Գոհարին, բուջուր աղջկաս անունն էլ հենց Կիսուրիս անունն եմ դրել Գոհար, ասի արոյից ինչ տեղեկություն կա, ասեց արոն Ստեչիխի, դու չգիտես, որ ինքը Ռուսաստան փսակվել է։ Այդքան բան էլ խաբարություն չեմ ունեցել։ Քանի տարի էիք ամուսիններ։ Արդեն 3-4 4 տարվա ամուսիններ։ 4 տարվա ամուսիններ եք եղել, հղի եք եղել տվյալ այդ դրությամբ, երբ որ գնացել էր Ռուսաստան։ Նարեկս, որ ծնվավ, արդեն առուն չկար, գնացել էր։ Երեցեք, դուք ապրել եք ձեր ամուսինների հետ։ Ինքը մեր տունն է ապրել։ Լավ, ինքը ձեր, իսկ առաջին ամուսինը որտեղ է ապրել։ Էլի մեր տունն է։ Ես մի անգամ աղջիկ եմ եղել։ Մոտ այնպիսի տպավորություն է ստեղծվել, վստահ եմ բոլորի մոտ, որ դուք ուղղակի կապնվել եք այդ տղամարդկանց հետ ու երեխա եք ունեցել։ Չեմ կապնվել։ Միայնակ որպես այդպիսի ընտանիք չի եղել, հա, որտեղ երեխաներ են մեծացել, որտեղ ինչ որ նման ինձ մոտ տպավորություն է, ես ցույց եմ տալու։ Գայ, տպավորությունը, որ ինչ որ պրոբլեմատիկ ամուսնություններ են, որովհետև առաջ օրինակ ես չեմ ճանաչում հայ տատիկ պապիկ, որը չի ուզենա իր մահացած, հա, որ ոնց որ հասկացա, մահացած որդու երեխաներին տեսնի եւ նրանց մեջ տեսնի իրենց որդուն, մեծացնի, դաստիարակի, օգնի, չգիտեմ, ինչ որ սենց սերը կարոտն առնի, պրոբլեմատիկ ինչ որ բան եմ տեսնում դրա մեջ եւ ուղղակի եւ նաեւ չեմ հասկանում այդ փաստորեն երկրորդ ամուսնուց 3 երեխա 4 տարվա ընթացքում եւ վերջինը ծնվել էր այն ժամանակ, որ ամուսինն արդեն Ռուսաստանում էր։ Դուք չեք տեսնում, որ ասենք նյուժելը, դուք չեք զգում, որ այդ մարդու վրա հենվել չի կարելի պինդ իսկ զբան է, որ գնում եք այդ քայլին։ Հա, ես բան չունեմ ասելու, դա շատ լավ է, շատ երեխաներ, բայց դա շատ լավ է, երբ որ երեխաներին դու կարողանում ես մեծացնել երջանիկ եւ ապահովված, որ նրանք չլինեն այս վիճակում, որ դուք չլինեք այս վիճակում։ Ներեցեք, բայց դուք հիմա ասում եք 4 պատ ունենամ, հա, երեխաներին վերցնեմ ինձ մոտ, բոլորը ուզում եմ լինեն։ Ես չեմ ուզում բոլորը լինեն ինձ մոտ, ովքեր որի մոտ են, իմ մոտ մնան, ովքեր եւ մանկատանսան են, ես իրենց մանկատնից չեմ զրկում, ես չեմ հանում։ Նա Լենայի, որտեւ Լենա շատ է ուզում մնա անգեր Աշոտի մոտ։
Ինչի է ուզում շատ մնա ընկեր Աշոտի մոտ։ Ասում եմ, մնամ 9-րդ դասանս ավարտեմ, որտեվ երեխաս կարատեի ա գնում, դե պարապում ա։ Որտեվ երեխան վստահ ա, չէ, որ ձեր կողքին իրան ոչինչ չի սպասվում։ Երեխան կզրկվի անգամ մանկատնից։ Ես դեմ եմ մանկատան գոյությանը։ Ամբողջ աշխարհում կուզեմ մանկատներ վերանան ու բոլոր երեխաները իրան ծնողների կողքին ապրեն, հա, մենք բոլորս դա կուզենք, որ ամեն երեխա մեծանա իր ծնողի կողքին, մայրական սիրո, քնքշանքի շրջապատում, բայց ես Լիլին ջան, ես այդքան կատեգորիկ չեմ մանկատների հարցում ու երբեք ինքս օրինակ չեմ մտածել, որովհետև գիտեք ինչ, շատ դեպքերում մանկատունը միակ փրկությունն է այդ երեխային որևէ բան տալու համար։ Այո, այս դեպքում այո, բայց ընդհանրապես ո՞ր մեկս չենք ցանկանա, որ մանկատներ չլինեին, բոլոր բալիկները իրենց մայրիկների կողքով։ Լիլին, դուք այս տաղավարում լինելով եւ նման տեսակ պատմություններ լսելով պիտի ռեալիստ լինեք, ես հասկանում եմ։ Նույնիսկ միստ երեք, բայց հնարավոր չի նման բան։ Դուք հիմա ուզում եք ձեր կողքին լինի։ Նայեք, դուք հիմա ուզում եք ձեր կողքին լինեն ձեր երեխաները, որտեվ արդեն մեծացել են, դուք էլ արդեն առողջական խնդիրներ ունեք, այն ջահել տարիքում չեք, որ կարողանաք աշխատել, հիմա իրենք ձեզ պետք են, որ աշխատեն, ձեզ պահեն։ Ես դա եմ, այո, ես սխալ եք մտածում։ Ես շատ վստահ եմ ես։ Դու սխալ եք մտածում։ Ես սխալ չեմ մտածում։ Ես տեսնում եմ, որ դպրոց չի հաճախում ձեր տղան։ Եթե հնարավոր իմ տղանը բրնել է, տարել է, ինչի է տարել։ Դպրոց գնում է, իմ ինքը հիվանդը չի գնում։ Որտեվ երեխան արել, որտեվ խուլիգանություն է երեխան արել, որ բերի հաց, բերի տուն, հա։ Ինչ չի գնացել, մուրացկանություն է, ես կյանքում թույլ չեմ տա իմ երեխան մուրացկանություն անի։ Երեխան փոքր տար։ Ուրեմն լսեք ինչ եմ ասում։ Եթե դուք ինձ չեք ճանաչում, դուք ինձ իրավունք չունեք վարկաբեկելու։ Լսի ասում, ես ինձ ված առողջ կին եմ, թե դու ինձ չես ճանաչում, դու իրավունք չունես իմ երեխան ասակտավարում է։ Լսի ինչ եմ ասում քեզ, դու ես երկու բալիկներ եմ ճանաչում։ Հարգենք իրար, եկեք լսենք, խնդրում եմ, հա։ Ես բայց 4 բան չունեմ, որի երեխեքը թողան գետինը քնեն, բայց իմ կողքը մնան իմ երեխեքը։ Նայրա ջան, նման իրանք միայնակ չլինեն, ոնց որ ես եմ հիմա անտեր, ոչ ծնող ունեմ, ոչ հարազատ ունեմ իմ կողքին։ Նայրա, դուք սեփականատիրոջ նման եք մտածում, այդ մասին է Լիլիթը խոսում։ Եվ եթե դուք ուզում եք ձեր երեխաների համար լավ լինի, խոսքը դրավ է, դրան է վերաբերում, որ երեխաները պիտի ապագա կարողանան ունենալ։ Էլի կողքը կքնեն, հա, էլի գետին կքնեն, առողջական խնդիրներ կունենան իրենք էլ։ Թող 4 պատս ունենամ, ես ամեն ինչը կստեղծեմ իմ երեխեքի համար։ Ես շատ հաճախ եմ Մարիզ Միրանի անվան մանկատունը հաճախել ու երեխաներին շատ լավ ճանաչում եմ, հա, Գոհարիկին եւ Նարեկին, շատ խելոք ու շատ լավ բալիկներ են։ Այնտեղ տակ, հա, շատ ակա, որ դեբիլանոց է, չէ՞, ինձ ասում եք մանկատունը։ Մի րոպե, հա։ Ինչո՞ւ է։ Երեխես են այկել, ի՞նչ խոսում են երեխին տարօրինակ բաներ անում։ Մի րոպե, ես ասեմ, ես շատ հաճախ եմ այցելում։ Ներեգություն կներես, հա, Լիլի ջան։ Ինչ է շակում դեբիլանոցը։ Բանն էլի հիվանդ երեք ընկեր հասմիկ իրա բենով ասեց, ասես նայ երա ջան, մեր մանկատունը թերահաս հիվանդ երեխաների համար է։ Իմ երեխաները առողջ երեխաներն են, Գոհարն են, Նարեկն են։ Այո, Գոհարն են, Նարեկն են, առողջ երեխաներ են։ Բայց գալիս են տուն կներեք, իմ երեխեքի մոտ ես զգում եմ, որպես մի տարօրինակ բաներ եմ։ Ոչ, ես երեխաների հետ շփվում եմ, ես երեխաներին շատ հաճախ միջոցառումների եմ տան։ Այո։ Թելմանին, հենա Թելմանը ես ակա կհարկասի։ Ես Թելմանին չեմ ճանաչում, ճանաչում եմ Նարեկին եւ Գոհարիկին։ Բայց Թելմանը նորա դուս եկե, Թելմանը լա փուճու ժամանակվանից մանկատունն է, ընկե Գրետայի մոտ է եղել։ Շատ հիվանդ երեխաներ կան։ Երեք ես իմ աչքով տեսա, նասիլկով երեխուս աչքը տվեց, կապտացրեն, ասում եմ, Գոհարիկ ջան, ով ա խփե։ Ասում մամա, այն տղեն, տենամ երեխեն հիվանդ երեխա, առողջ երեխեքի հետ են գցում, հա, հիվանդ երեխաներին։ Եթե իմ երեխեքը նորմալ են, հիվանդ նասիլկով, կալյասկով կներեք, երեխեն այդումա նորմալ երեխեքին, տես մանկատուն կա, որ հիվանդ երեխաները նորմալ երեխաների մեջ լինի։ Ուրեմն լսեք ինչ եմ ասում, հենց նոր էստեղ։ Ես մանկատունը չեմ բարգաբեկում։ Նայրա ջան, մի հարց տամ, էլի, այն այդ ձեր արտահայտությունը դեբիլանոցին վրա շատ ասում։ Կամ որ ասում ես, տանում են կիսաբաս կներեք, էլի հրաժ ջան, ասում են տանում են կիսաբաս լուսամուտ, այդ ինչ արտահայտություն է ինգեր Հասմիկի մոտ։ Տանում եք, ասում ա, ոք ոնց ասեն, Լալա Ղազարյանի խայտառական է, տես բան ասում ա տնորենը։ Ես չէի կարող խափել ընկեր Հասմիկ, ինձ դոկումենտ ատվե, որ երեխաների ասում մոտը, ես չէի կարող խափի, ասի գիտես ինչ ընկեր Հասմիկ, տանում եմ տուն, երկորից կբերեմ, ասի տանում եմ կիսաբաս լուսամուտ, մեկը իրանք վաղուց վերջին անգամ երբ եք այցելել երեխաներին պարզապ, երեք գիտեմ, որ կիսաբացի համար եք այցելել, բայց դրանից առաջ երբ եք այցելել երեխաներին, ինչի՞,
Ինչի գնացել եմ երեխեքին տենալ։ Գոնե շաբաթը մեկ գնացեք տեսեք, եթե սրտացավ ծնող եք, ամիսը մեկ գնացեք տեսեք ձեր երեխաները, դեբիլները ձեր ասած։ Ինքան լավ երեխեք են։ Ես գիտեմ որ լավ են։ Դիկին ախրին խնդիր կա, դուք հասկանում եք, տեսեք, պիտի առողջ երեխաները կարողանան նաև որոշակիորեն նույն որոշակի առողջական խնդիրներ ունեցող երեխաներին էլ օգնեն իրենց լիարժեք զգալ, հասկանում եք։ Խոսում մի օր մենք միասին գնանք մանկատուն։ Բայց ես դեռ չի ուզում ասել, դե ես չի ուզում, դե հաս երեխան։ Լիլիթ, ես կուզենայի օրեր առաջ դուք այստեղ լինեիք, երբ կիսաբաց լուսամուտներից ներս մեզանից մեկը թեմայի շրջանակներում տարբեր մանկատներից հենց նման առողջական խնդիրներ ունեցող երեխաներն էին հավաքվել։ Ես հիմնական միջոցառումները, որոնք անում եմ շատ հաճախ, այդ երեխաներին եմ ես տանում։ Այդ երեխաներին եմ ընդգրկում միջոցառման մեջ, ու այնքան հրաշալի բալիկներ են։ Ես ինքս կարող եմ փաստել այն հրաշ երեխաներին, մարդկանց, ովքեր այս տաղավարում են եղել, ինչի մասին ասում եք։ Մանկատունը, ես եմ մանկատանը, ձեր երեխան սնունդ է ստանում։ Ստանում է, ես բաց ունեմ ասում, բայց որ երեխան բերում ես դու երեխայի մոտ առօրինակ բաներ ես նկատում, որպես մայր, ես նկատել եմ։ Օրինակ անձամ Թելմանչիկին, մանկատնից սեպտեմբերին հանել եմ երեխային, երեխու մոտ խոսում, երեխուն զգում եմ, որի երեխեն տարօրինակ բաներ ունի։ Կարող է ձեզից այդ տարօրինակությունը երեխայի մոտ, զատիկ մանկատանը։ Միգուցե ձեզանից այդ տարօրինակությունը երեխայի մոտ։ Մեր տես բան չի եղել։ Գալիս է վատ պայմաններ է տեսնում։ Ես նոր լսում եմ երեխան ձեզ ասում է, ձեր ամենափոքրիկը, հա, ձեզ ասում է, որ ինքը տուալետ է ուզում, հա, կներեք։ Ու դուք ասում եք, ստեղ որտեղ քես տուալետ տանեմ։ Այսինքն չասեցի, ասի բալես, ասի ապերին, ասա փոքր։ Բալես չասեցիք։ Ես ձեր կողքին կանգնած եմ, ինձ մի ստեք, տիկին, ինձ մի ստեք, ես դրա կա։ Ես չասի ստեք, ոչ մեկի աչքը չեք փակել։ Ես ձեր չեմ ճանաչում, իսկ եթե դուք դες բաներով դες կախում եք, որ դուք ինձ վիրավորեք կամ բան։ Ես ձեր չեմ վիրավորում։ Ես որտեղ չգիտեմ տուալետը որտեղ է, ասեմ։ Միոպե լրեք, ես վերջացնեմ, միոպե, այստեղ շատ մարդիկ կային, հա։ Ու երեխան դեռ ես նկարահանում ա լինելու եւ այլն, այդ փոքրիկ երեխան պիտի այդպես ինչքան սպասի, մինչև դուք հասնեք տուն։ Նոր ես եմ աշխատակցին ասել, այստեղ որտեղ է տուալետը, երեխան ուզում ա, իսկ դուք ասում եք, հա, որ ստե որտեղ քես տանեմ տուալետ։ Նոր ձեր տղային աշխատակից ասեց, որ երեխան է ուզում գնալ։ Ես էլ ասեցի, տարան տեղը ցույց տվեցին։ Հա, բայց ես բարուժ բանով չեմ ասել։ Փոխարենը դուք մայր եք, դուք ինքներդ պիտի դուրս գաք, ասեք, իմ երեխան կարիք ունի, որտեղ կարող է հոգել, հոգալ իր կարիքները։ Հասկանում եք, անտարբերություն եմ ես ձեր կողմից նկատում։ Այո, անտարբերություն չափազանց շատ։ Ես որ ասում եմ, ես շատ եմ ցանկանում, որ ամեն երեխա ծնողի կողքին մեծանա, բայց այս դեպքում ձեր երեխաներին դուք կվնասեք, ես համոզված եմ։ Ճիշտ եք ասում։ Ես խոսք եմ տալիս, ես այս հաղորդումը պրծեմ, ես անձամբ ձեզ կմոտիկանամ։ Մոտեցեք, դուք հիմա էլ եթե ասելու բան ունեք, ասեք, մոտեցեք, ձեզ ասելու բան։ Ես եկել եմ իմ երեխեքի հարցով, իմ հարցով ոչ 4 պատ ունեմ, թե դուք ձեր երեխաներին անձամբ։ Լսեք, ինչ եմ ասում, եթե դու ինձ անձամբ չես ճանաչում, լսի, ես քեզ չեմ ճանաչում, դու ով ես։ Դու ինձ իրավունք չունես բարգաբեկել, ես քեզ նորից եմ ասում։ Ես ձեզ չեմ բարգաբեկում։ Դու բարգաբեկում ես։ Դուք պատում եք ձեր կյանքի պատմությունը։ Ես գիտեմ, ովքեր հասմիկին ես պաշտպանում, որ հրա չի հասնի։ Էլ գնաց ասում երեխեքին տանում եմ լուսաբաց, ասում տանում ես այդ շոուն, ասում երեխեքին ցույց աս այդա հասմիկի տասած բարերը, որ երեխու միջով այդ դարած դոկումենտ տալիս են, բայց իմացան կիսաբաց ես տանում, միանգամից ասես չեմ տալ երեխին տանես կիսաբաց, խի առած դոկումենտը վրես անչափաս երեխես եկի տարել, լավ չես իմացել որ մայրը փխես իմ ասում տանում ես այդ շոյուն, հա։ Տիկին, հանգստացեք եւս մեկ անգամ, հարգելի ղեկավարներ, պաշտոնյաներ, որոշ գերատեսչությունների ներկայացուցիչներ, ովքեր նույնիսկ որոշ դեպքերում եղել են այստեղ, շնորհավորում եմ ձեր բարակապակցությունների համար։ Դուք եւս մեկ անգամ փաստում եք, որ կիսաբաց լուսամուտներն աշխատում է ճիշտ ու տեղին։ Ես միայն ուրախ եմ դրա համար։ Իսկ ինչ վերաբերում է նրան, որ մենք շարժվում ենք առաջ, դա էլ միանշանակ է փոքրիկ դադար, որից հետո վերադառնում ենք հեռու չգնաք։ Հարյուրավոր մարդկային ճակատագրեր, տասնյակ օդում կախված հարցեր, որոնք երկար ժամանակ փնտրում էին լուծման տարբերակները, այս ամենն արդեն անցյալում է։ Կիսաբաց լուսամուտներ, հայկական հեռուստատեսության TV1 Talk Show, մենք հրավիրում ենք բոլորին մասնակցել նկարահանումներին ու դառնալ ծրագրի գլխավոր հերոսը։ Ցանկացած հարց ունի պատասխան, մենք կօգնենք ձեզ գտնել համապատասխանություններ։ Դուք մենակ չեք, զանգահարեք մեզ 093 կամ 096 49 33 17 և 060 50 33 17։
Հետևեք Կիսաբաց լուսամուտներին համացանցում, միացեք մեր խմբերին ու պաշտոնական էջերին համաշխարհային սարդոստայնի հեղինակավոր կայքերում, գտեք ու միացեք մեզ YouTube-ում, Twitter-ում, Facebook-ում. Մենք գրող ճարտով չէ, դու մարդու չես ճանաչում, իրավունք չունես բարգաբեկել։ Ես ձեզ բարգաբեկել եմ։ 2 ամիս ես ղեկավար եմ մեր Հայաստանում, մեր նման բազմազավակամ, նենց հիվանդ մարդկանց համար ես պետք լինի մեր վիճակը։ Գիտեք ինչ, եթե դուք պատասխանատվություն ունենայիք։ Ես ենք պատասխանատվություն, բայց վարձով որի երեխան իմ կողքը լինի, ոչ թե հիվանդ մանկատուն լինի։ Թեկուզ ես մանկատանը չեմ վիրավորում։ Խիչեմ ասում, զատիկը հիվանդ մանկատուն է, հիվանդ երեխեք կան, որտեվ իմ երեխեքը կրթություն են ստացել Զատիկից, ու մինչև հիմա իմ մեծ աղջիկը հետո Զատիկ գալիս է, ընկեր Աշոտին թե ընկեր Անահիտին տենալու, խիչեմ ասում, Զատիկը վատ մանկատուն է, որտեվ իմ երեխեքը Զատիկի մեծացած երեխեք են եղել։ Բայց Զատիկի տնորենը ասում է, որ դուք լավ մայր եք։ Այ դա էր պետք որ ասել, որ ասել ցավում է, որ պայմանների պատճառով երեխաները զատիկում են մեծանում, այլ ոչ թե ծնողի կողքին, գիտեք ինչ։ Էդի լուսին չեմ ասում, ազի ջան, ես տուն չեմ ունեցի, իմ մամայի մայից հետո մենք տարել ենք մանկատուն, հնարավորություն չեմ ունեցի, իմ մաման մահացել է։ Բայց դուք դրանից հետո երեխա ես ծննդաբերել։ Դիկինայրա, մի վարկյան Լիլիթ, խնդրում եմ, մի վարկյան հանգստանանք, բան Աշոտի, թե նախնական զրույցի ժամանակ դուք ինձ, մենք փորձում էինք հասկանալ ընդհանուր եզրերը, ինչպես կարելի է անել, հա, որ գուցե եւ ավելի մեղմ ներկայացվի այն ամենը, ինչ կար։ Նույն այդ շահարկումը, հա, Դիկինայրայի մոր նրա կյանքից հեռանալու վերաբերյալ, դուք էլ ունեիք ձեր նկատառումներն այս առումով։ Գիտեք, ասենք թե այստեղ ես գնահատեցի Նայրայի զղջումը, ինքը ասաց, որ ինքը երիտասարդ է եղել ու չի հասկացել։ Ես գիտում եմ, եթե ինքը գիտակցում է դա զղջումը դրա համար, մենք ավելի ինձ բարյացկամ մեղ մոտենանք այս հարցին, ու նկատեցի, որ ինքը բավականին հասունացում է ապրել։ Ինչ վերաբերվում է, ասենք թե արդեն նախարարության կամ տնորեններին դիպչել, ինչ որ մի դարձվածքներ, արտահայտություններ, դա որպես, այսպես ասած, որոշիչ դարձնել այս պահի մեջ, գիտում եմ, որ դա ճիշտ չի արել։ Բոլորն էլ շատ լավն են ցանկացեք ու բալիկներին, ու այնքան գործ են արել, ես համոզված եմ, որ դու չես արել այդ գործը։ Եվ ի վերջո, ես հասկանում եմ, գուցե նման արտահայտություններ լինի, բայց միևնույն ժամանակ չեմ մոռանում այն մասին, որ եթե մեկ դեպքով այդպես է, ապա տասնյակ դեպքերով գուցե եւ ճիշտ հակառակն է։ Հասկանում եք։ Հասկանում եմ, հրաշ ջան, ես բան չեմ ասում։ Այնպես որ միանշանակ մարդկանց պիտակավորել այս դեպքում արդեն մարդկանց, ովքեր իրենց աշխատանքն են անում, անուններ էի քիչ առաջ հոլովում, ես կարծում եմ այդքան էլ ճիշտ չի։ Այո։ Իհարկե, գուցե սա մի փոքր ավելի այսպես տեսանելի դարձնի, նայրա, դու ինքդ էլ համոզված ես, ես չեմ կասկածում, որ եթե Արփինեն լիներ մանկատանը, այսօր ինքը համալսարանի ուսանող ուղի։ Ես համաձայն եմ ձեր հետ, ընդեր Աշոտ։ Նույնը եւ փաստորեն, իհարկե, Արթուրի ունակությունների հետ այդ աշխան չեմ շփվել, բայց Արփինեն այսօր ուսանողի էր, ուներ իր վաղվա այսպես ապագան լուսավոր եւ սպասելիքները։ Հիմա զրույցը, որպեսզի շարունակենք այստեղից, պետք է սկսել այս պահից, որ ինքը զղջում է, ինքը հասկանում է, որ ինքը սխալ է եղել։ Փորձենք օգնենք իրեն։ Իհարկե, հենց այդ նպատակով էլ այստեղ ենք յուր ավելացնելու բան ունեի, հա՞։ Ինձ օրինակ հետաքրքիր է, հրաչի հարցը գնաց ավելի շատ մայրական կողմի հետ վերաբերյալ։ Դուք չեք ունեցել հայրական տուն, բնակարան։ Ունեցել եմ Ավանում։ Եվ մամաս մահացել է։ Հրաշալի տատիկ են ունեցել երեխաները։ Որ մամաս չի թողել, դես վաճառել եմ, մամայի արարողությունը արել եմ, տունս վաճառել եմ, այդ պարկերն եմ տվել։ Նայրա, եթե այնուամենայնիվ բոլոր ճակերտները բաց խոսեք, ինչի՞ չեք ասում այն մասին, որ դուք էլ մայրիկի հետ այդքան լավ հարաբերությունների մեջ չեք եղել, եւ ոչ միշտ է, որ ձեր մայրիկն էլ է ընդունել ձեր կատարած քայլերն ու ընդունած որոշումներն այս կյանքում, ճիշտ է։ Դե, հա, ես հասկանում եմ, ես էլ, բայց ես ուրախ եմ։ Այսինքն իդեալական մի ներկայացրեք, որ մայրիկն էլ ամբողջովին ընդունել է այն վիճակը, որով դուք ապրել եք, ինչպես գործել եք, մայրն էլ շատ դեպքերում արել է այդ ամենը։ Իմ մաման շատ բան արի, որ ոչ մի կամ համակերպել է միայն թորների համար, այլ ոչ։ Ինչ արել է այդ թորների համար, ես իմ մամայի համար բան չունեմ, միչ անում էր, ասում էր առաջ հերթին թորները սնոր դու, միշտ ասում էր ինքը այդ բանը ինձ։ Թորներին շատ ա սիրել, 4-ին շատ էր սիրում մամաս։ Իսկ
Ես ուղղակի չեմ կարող հասկանալ, ունենալով բնակարան, ոնց կարելա վաճառել, ինչ որ մի փոքր գումար ու ունենալով այդքան երեխա, վաճառել այդ բնակարանը, գնալ վարձով, ինչ որ ձեր պատմության մեջ, ինչ որ եզրեր չեն կպնում իրար, ինչ որ չեմ կարող հասկանալ։ Բնականս վաճառեցի, որտեվ գումար էի պարկ, եկել էին գումարս ուզելու, ասեցի մամայիս արարողությունը, որ արեցինք։ Ինչի համար էի պարկ։ Դա 5000 դոլար ասենք։ Ծախեցի 5000 դոլար պարկ է, եկամ դեմ չկար ձեռքս որտար, այն վաղ Արփինեն ու Արտուրիկն էին մոտս, վաճառեցի, տենց տվեցի այդ պարկը ու սենց մնացի դուսը հիմա։ Ես առաջարկում եմ հրավիրել նաև տաղավարային երեխաներին, ում մասին այս երեկո արդեն խոսվեց, իհարկե 7-ից 4-ն են այսօր մեզ մոտ, դիմավորում ենք Արթուրին, Լենային, Թելմանին և փոքրիկ Մարիամին։ Բարև երեխաներ, շնորհակալ եմ գալու համար, եթե մայրն է համոզել ձեզ, թե իրականում դուք էլ եք կողմ եղել այսօր խոսելու։ Մենք ենք եկել, որ խոսանք, եթե հնարավոր է ինչ-որ բանով օգնեն մեզ։ Շատ լավ, դու ինձ կասես, քանի տարեկան ես դու։ Ես 16 տարեկան եմ։ Դու 16 տարեկան ես։ Քանի տարի ես մանկատանը եղել։ 10-12 տարի։ 10-12 տարի և 10-12 տարինեց, այսինքն այսօրվա դրությամբ կյանքից գալի մասը դու անցկացրել ես հենց պետության հովանու ներքո գտնվող ուսումնական հաստատությունում, որը կոչվում է մանկատուն։ Որում ես եղել։ Զատիկ մանկատուն։ Այսինքն պարոն Աշոտը այո, քեզ որ պիտի ծանոթ լինի։ Այո։ Ու այն էլ շատ լավ։ Դու ես եղել են երեխաներից, ով չի ցանկացել շարունակել ուսումնել այնտեղ։ Այո, ես եմ։ Ինչու՞։ Ես ուղղակի ուզում եի, որ մամայիս կողքին լինեմ։ Կար ինչ որ առավելություն մայրիկի։ Այդ ժամանակ ուղղակի ես չէի ուզում մամայի մենակ թողեի, ես չէի կարա ուտեի քնեի, չմտածելով մամայի մասին։ Իսկ պապայի մասին միևնույն ժամանակ։ Չէ։ Չէ, պապայի մասին չէ, այսքան վաղ չեմ էլ մտածել, չեմ էլ ուզեցի մտածեմ։ Ինչի՞։ Չգիտեմ, որտեվ չեմ սիրել իրան, չեմ էլ տեսել։ Դու, Լենա, դու։ Ես իմ պապային չեմ տեսել, ոչ էլ կուզենայի տենա, եթե ուզենա էլ ինքը պիտի տենար ինձ, գոնե մի վաղ տենար ինձ, բայց ես իրան չեմ սիրում ընդհանրապես։ Ներողություն, դու քո հայրիկի մասին օրինակ ինչ գիտես։ Ոչ մի բան։ Դե հնարավոր չի սիրել, եթե դու ոչինչ չգիտես քո հայրիկի մասին։ Քո հայրիկը երեթե քեզ պիտի պատմեր, ով է եղել հայրդ, ինչ տեսակ մարդ է եղել։ Իսկ դու գոնե հարցրել ես մամային, մամ, օրինակ, չգիտեմ, պապան ինչ տեսակ էր։ Նկարը ունես պապայի, տեսել ես տեսքով։ Ոչ։ Չես տեսել ինչ տեսք ունի հայրդ։ Նույնիսկ չգիտես, թե ում ես նման դու։ Հայրիկիդ, տատիկիդ, մայրիկիդ։ Ինձ միշտ ասում են մամայիս եմ նման։ Դու։ Ես տատիկիս։ Որ կողմից։ Մորական։ Մորական տատիկից է։ Փոքրերին անցնենք։ Դու քանի տարեկան ես։ 13։ Դու Թելմանն ես։ Հա։ Դու Թելմանն ես։ Քանի տարի ես դու եղել մանկատանը։ 10։ 10 էլ դու ես եղել։ Դու ինքդ ես որոշումը կայացրել։ Հա, ես ուզում եմ մնալ մամայիս մոտ։ Լավ, ինչ կա մայրիկի մոտ, հա, այն ինչ որ չեն տալիս քեզ։ Ես հասկանում եմ, որ մայրիկին ոչինչ չի փոխարինի։ Ես իմ ընտանիքը ավելի շատ եմ սիրում, քան ասեմ մանկատունը։ Դա նորմալ է, ասեմ քեզ, աննորմալ չէ։ Բնականաբար այդպես էլ պիտի լիներ։ Բայց այս դեպքում, եթե դնում ենք նժարի վրա, հասկանում ես օգտագործածս բառը, չէ՞։ Խոսքը քշերքի մասին է։ Դու ընտրում ես այնուամենայնիվ մայրիկին, հա։ Հիմա ի՞նչ պայմաններում եք դուք ապրում։ Այդքան էլ լավ չէ, բայց ապրում ենք։ Այսինքն, այդքան էլ լավ չեն, ո՞րն է։ Ախպերս Արտուրն ու Արփինեն այդ մենը աշխատում են, բանը հազիվ տենց հաց են կուտում։ Այսօր ինչ ես կերել։ Սոր։ Ճաշ։ Ճաշ։ Ինչով ճաշ ես կերել։ Ոսպով։ Ոսպով ճաշ ես կերել, հա։ Մայրիկի պատրաստածներ, թե քույրիկի։ Մայրիկի։ Մայրիկն է պատրաստում։ Լավ։ Դու աշխատում ես այսօր, Արտուր։ Չէ, չեմ աշխատում։ Չէ, ինչու՞։ Որտեղ որ աշխատում է, այդ մոյկեն արենդայով են վերցրել ու հետ տվեցին այդ մոյկեն։
Չունես մասնագիտություն, չունես կրթություն որպես այդպեսին, հա։ Իսկ չես մտածել, որ իրականում գուցե եթե 12 տարի դիմացել ես մանկատանը կամ 12 տարին անցել է արդեն մանկատանը, եւս մի քանի տարի, իսկ դրանք հաշված տարիներ պիտի լինեին, ու դրանից հետո դու այլևս կարող ես վերադառնալ մամայի մոտ, հա։ Դա ինչպես ասում են, Եսը կերել էի փոչն էի թողել։ Հիմա այս դեպքում ամենավերջում դու կարող ես ունենալ նաև կրթություն գոնե միջնակարգ, նոր գնայր մայրիկին օգնելու կամ գուցե համատեղ էիր։ Չէ, ես սուղակի ուզեցել եմ մամայի մոտ լինեմ ու այդ վաղ ինձ չի հետաքրքրել ուսումը։ Չեմ մտածի ուսման մասին։ Հրաչ, հասկանում ես ինքդ ժամանակ շատ փոքր ա եղել։ Դրա մասին նրան պետքա մայրը բացատրեր։ Հասկացներ, որը չի արվել։ Իսկ Յուր դու 12 տարեկանում փոքր էիր։ Չէ։ Ինքը փոքր չի եղել, որ իր տատիկը մահացավ, զգաց, որ իր մաման արդեն մենակ է։ Մարդ չկա իր մամայի մոտ, ես իրան տարել եմ մանկատուն, ընկեր Աշոտն էլ ասի Արտուր ջան։ Չէ, ես ուրիշ բանի մասին եմ խոսում, Նարա ջան, ես նրա մասին եմ ասում, որ գիտեք, պետքա մի քիչ պրոդյուսերական մտածելակերպ ունենալ այսօրվա դրությամբ, օրինակ պետքա հասկանալ, որ ժամանակի ընթացքում երբ որ դու ներդրում ես անում ինչ որ մի բանի մեջ, դու հետո ավելի շատ դրանից կքաղես ինչ որ օգուտ։ Այդ առումով եմ ես ասում, այ Արտուրը եթե այն ժամանակ հասկանար, որ եթե ես ուսումս ավարտեմ, ի վերջո 21-րդ դարում ենք, ի վերջո ուսումը եւ կրթությունը մարդու համար շատ կարեւոր բան է այսօրվա դրությամբ։ Այո, ինչ որտեղ 90-ական թվականներում կարելի էր եւ մոյկայում աշխատել, որովհետեւ մարդիկ ինչ որ ուրիշ խնդիրների մեջ էին, բայց այսօրվա դրությամբ արդյոք դա շատ կարեւոր է։ Կրթություն ստացած մարդը ավելի ոնց են ասում, տաշած քարը գետնին չի մնում երբեք։ Դու հիմա ոչ թե մոյկայում կաշխատեր 2000 դրամ օրեկան վարձով, ասենք, ես չգիտեմ ինչ գներ են այնտեղ։ Դու կաշխատեր ինչ որ մի օֆիսում, որը կստանայր ավելի մի քիչ ավելի բարձր աշխատավարձ։ Հա, մայրիկին այն ժամանակ ավելի դժվար կլիներ, բայց հիմա մայրիկին ավելի հեշտ կլիներ ապրելը, որովհետև դու կօգնեիր նրան։ Հասկանում ես, ինչի այ ինչի մասին եմ ես խոսում։ Լավ, ինձ թվում է Արտուր, համենայն դեպս քո երազանքը որպես այդպիսին ավտոլվացման կետում աշխատելը չի եղել մանկուց, ճիշտ է։ Չէ։ Հա, իսկ ունեցել ես երազանք, չգիտեմ, եղել է ինչ որ մի մասնագետ, մասնագիտության ներկայացուցիչ, ում ուզել ես նմանվել կամ ուզել ես այդ տեսակ լինել։ Չէ, հենց որ չի եղել։ Չի, չգիտես ինչ ես ուզում, ինչ մասնագետ ես ուզում դառնալ։ Հենց որ չեմ։ Դու Լենա։ Ես սպորտի գծում գնում, ուզում եմ շարունակեմ։ Ինչ սպորտով ես զբաղվում։ Կարատե։ Կարատե։ Կարատեով ես, այսինքն սպորտն է, որ քեզ է գրավել։ Լավ։ Դու Թելման։ Ես ֆուտբոլիստ եմ ուզում դառնալ։ Սպորտը երկու տեսքով է փաստորեն, երկու ուղությամբ ձեր ընտանիքում։ Իսկ գնում ես ֆուտբոլի, խաղում ես։ Չէ, ուզում եմ, բայց գնամ։ Հիմա եթե ասֆալտի ֆուտբոլ ես միայն Բաքում խաղում։ Հա։ Ընկերների հետ այն։ Հա։ Լավ։ Բուճուրը չի խոսում այսօր։ Չես խոսում։ Բուճուր, ակտիվը ամենա դու ես։ Խոսում։ Հա։ Ես կուզենայի մի լրացում էստեղ շարունակեի ընկերոջ խոսքը, այլ նայր այսկապես կովրիպում է տեղել։ Սիրել նշանակում է մտածել դիմացինի մասին։ Սերը դա կյանքա դիմացինի մեջ։ Շատ մայրեր գնում են ինքնազոհության, որպեսի իրենց երեխայի համար լավ լինի։ Դու այնտեղ պետք է ժամանակ շատ կտրուկ լինեիր։ Եթե դու այն ժամանակ իսկապես լինեիր, որոշակի լինեիր, Արտուրը այսօր կրթություն կունենար, տուն կստանար ու կասեր, «Մամ ջան, արի իմ տունը, ես քեզ օգնեմ, ես քեզ պահեմ»։ Հիմա արդյունքում նորից մենք ինչ ունենք։ Թելման ջան, ուզում եմ քեզ մի հարց տամ, որ դպրոցն ես հաճախում։ Ես 59-ը։ Հիմա հաճախում ես դու դպրոց։ Հիմա չէ, բայց ուզում եմ գնամ։ Որքան ժամանակա չես հաճախում։ Ինչ մանկատնից դուրս ես եկել, դպրոց չես հաճախել։ Չէ։ Այսինքն քանի ամիս է, որ մամայի կողքին ես։ 6։ Այսինքն երեխան 6 ամիս է կրթություն չի ստանում։
Ես հասկանում եմ, որ մանկատունը, հա, ասվածը, որտեղ չկա մայրը երեխայի, կողքին չի, բայց ամեն դեպքում կա կրթություն, երեխաները դպրոց են հաճախում, երեխաները բազմաթիվ միջոցառումների են հաճախում, բարերարները կազմակերպում են, եւ այլն, մեկը ես, որ շատ հաճախ տանում եմ, տարբեր միջոցառումների, տարբեր կենտրոններ, հա, փորձում են երեխաները կյանքը ավելի հետաքրքիր դարձնել, ուսում են ստանում, այն երեխաները, ովքեր անվասալյակի վրա են գանված, ես տեսել եմ, որ ուսուցչուհին գալիս է անձամբ երեխայի հետ, անգամ այդ երեխան է, հա, ուսման մեջ ներգրաված։ Երեխային ինչ եք պատրաստվում տալ դուք, որպես մայր, հա, դուք արդեն երեխաները ունեիք 4-ը, որոնց չէիք կարողանում պահել, ու հետո նորից երեխաներ եք ունեցել ու տարել եք մանկատուն, անգամ հիմա փոքրիկին ունեք։ Դուք ինչպես եք կարողացել քնել գիշերը, երբ ձեր բալիկները մանկատանն էին, ու հետո հղիանալ նորից երեխա ունենալ, հա, երբ որ դուք պիտի օր ու գիշեր միայն մտածեք գոնե այն երկուսին կամ այն մեկին, որ մանկատուն եմ տվել, դեռ հանեմ, կարողանամ պահել, չէ՞ որ մայրը միայն ծննդաբերողը չէ երեխային, մայրը ապահովելն է երեխային, հա, նորմալ պայմաններ, գոնե մինիմալ պայմաններ, ես տակ չեմ խոսում։ Եթե ես գոնե ման պայմաններ ունենայի, դու ինչ գիտես ես ինչ պայմաններ ունեմ, ինքդ քո կնստեի, կեթայսրաները տակը կմաքրի, բայց իմ երեխեքին չէի թողի, որ մանկատուն ունեն։ Բայց դուք ինչ գիտեք ես ինչ պայմաններ ունեմ, ես շատ սովորական ապրող մարդ եմ, շատ հասարակ կյանքով ապրող մարդ եմ, հասմիկին, հասմիկի դասյակած մանկատան երեխեն է, անկախ իրանից այնպես բաներ անում, ոնց որ հիվանդ երեխա։ Ինչ ես անում, Թելման ջան, ինչ ես անում, Լիլի, դիկին նայրա, ներեղություն, ինձ, ես չգիտեմ, օրինակ այդ մանկատան տնորեն կամ չգիտեմ այդ ոլորտի ներկայացուցիչ որ լինեի, ինձ ձեր ասածները կվիրավորեք։ Կներեք մի բան եմ ուզում հարցնել։ Դուք հասկանում եք, եթե դուք հրաժարվեցիք ձեր երեխաներից եւ տվյալ պահին չլիներ մանկատունը, հա՞, չլիներ մանկատունը, ուր էին լինելու ձեր երեխաները այսօր։ Կմնային իմ կողքը, թող դուսը մնային, բայց իմ կողքը թող քնեին։ Մի աշխատիր արթարանալ։ Չեմ արթարանում, ես չեմ ասում, ես արթար եմ։ Այս հաղորդման ընթացքում ինչ օգտակար խորհուրդներ վերցնես։ Ոնց շարունակես կյանքը, որ դու այդ երջանկությունը զգաս, այդքան երեխաներ ունես, միլիոնավոր մարդիկ, միլիոններ են, միլիարդներ են ծախսում, ես էդ եմ ասում, որ երեխա ունենան, դու այս հրաշքը ձերքիդ չես մտածում, հիմա օգուտ քաղես, բայց ինչ գիտեք, որ չեմ մտածում, բայց անընդհատ արթարանալու մասին ես մտածում, ոչ մեկը քեզ չի մեղադրում անցած սխալների համար, ուզում են օգտակար լինել քեզ, այդ տեսակետից մոտեցիր ես հաղորդմանը, մեղք են ես երեխաները, ես հրաշք երեխաները։ Նայրա ջան, եւս մեկ անգամ կուզեմ հասկանաք այն ամենը, ինչ դուք խոսում եք եւ այն ամենը, ինչի ցանկություն դուք ունեք։ Ի վերջո, երբ որ դուք հնարավորություն չունեիք ու երիտասարդ կնոջ սխալներ էիք անում, որոնք ոչ բոլոր կանայք են անում, հա, եւ դուք այսօր դուք ընդունում էիք ձեր երեխաներին մանկատունն էր, որ պահում էր, սնում էր, ինչ որ միտեղ, ինքը գիտեք ինչի համար է ուզում ձեր կողքին, ինքը այն տարի քումա, որ ուզում է ազատ ապրի, հա, ու դուք այդ ազատությունը իրեն տալիս եք, որ ինչ ուզում է սարա, իսկ մանկատանը չկա այդ ազատությունը, մանկատանը սահմանափակ է, հա, ինքը չի կարող վերցնել ուր ուզում է գնա, երբ ինչ ուզում է անի, ռեժիմ կա։ Տարօրինակությունն է նրա համար, որ Թելմանին մենք ինչ մանկատանից բերել ենք, ինքն իրան մեկ է կտենա գոռում է, վերաթռնում, իսկ ինքը տես բաներ չուներ ընդհանրապես։ Ես շատ եմ ափսոսում, որ այսօր տվյալ հաստատության ներկայացուցիչը տաղավարում չէ, այ բարեկամներ, եւ ձեզ հրավեր է ուղարկվում հենց նման դեպքերի համար է ուղարկվում, այսօր եթե կարելի ավելի ուրشادիր եղեք եւ ավելի զգոն դրական պատասխան տալու համար եթերի ներկա գտնվել։ Անշուշտ ասենք, թե այսօր շատ տարածված են տարբեր խնդիրներ երեխաների մեջ, գոյությունի բախը, գոյություն ունի, գիշերամիզություն է, եւ ասենք թե նման հաստատությունները, ինչպես մանկատաներն են, մենք շատ լուրջ խնդիրների առաջ ենք կանգնում,
Անշուշտ կարող է եւ ասենք թե երեխաներ ինչ որ խնդիր ունենա, բայց այդ խնդիրը ասենք թե վերագրել մանկատանը, ասենք թե դա էլ ճիշտ չի։ Միանշանակ ինչ դա խնդիրներ են, որոնք շատ լուրջ հոգեբանական, այսօր նույնիսկ հոգեբանները շատ-շատեր նման խնդիրներ չեն կարողանում լուծել այդ խնդիրներին պատասխան տալ։ Ինչ որ ամեն ինչ շուտ տանք, որ մանկատունը մեղավոր է, դա ճիշտ չի, ես գտնում եմ։ Ու խնդրեի իսկապես նայ ռաջան ավելի բարյացակամ մոտեցում ցույց տաս բոլոր դեպքերում, դա շատ լավ հաստատություն է, շատ լավ ղեկավարություն է, եւ իրենք շատ ուզում են օգնել քեզ ու քո երեխաներին։ Եթե այսպես խոսես, քեզ բոլորը ընթառաջ կգնան, բոլոր դռները քո առաջ կբացվեն, բոլորը։ Եվ մի հարց հրաճա, եթե կարելի, պատճառը կիսաբաց լուսամուտներ դիմելու, ի՞նչ եք ուզում այս հաղորդումից քաղեք, ի՞նչ եք ուզում լինի ձեր ընտանիքի հետ, ինչի համար եք եկել եւ հանրությանը, ոչ Հայաստանի Հանրապետությանը եւ Արբանյակով էլ ով դիտում է, նրանց ի՞նչ եք ուզում ասել, ի՞նչ եք ուզում հաղորդումից։ Հաղորդումից են եմ ուզում, որ կոյնը 4 պատ լինի, որ իմ երեխաների հետ լինեմ։ Այսինքն դուք հովանավոր եք փորձում գտնել հաղորդման շնորհիվ։ Այո։ Ներեգություն, բայց մի բան էլ հստակ, հա, կիսաբաց լուսամուտները հերոստատեսային նախագիծ է, որտեղ խոսվում են մարդկային ճակատագրերի մասին։ Կիսաբաց լուսամուտները բարեգործական հիմնադրամ ցավոք դեռևս չէ։ Կիսաբաց լուսամուտները չունի բնակ ֆոնդ։ Կիսաբաց լուսամուտները չունի ֆինանսական աղբյուրներ, որոնցով կարող է ձեր եւ ձեր նման դժվար կացության մեջ հայտնված մարդկանց օգնել։ Կիսաբաց լուսամուտներն ունի ամենամեծը հերոստատիտողների մեծ բանակ, ովքեր եթե ցանկություն ունենան, գուցե եւ կարձագանքեն այսօրվա ձեր խնդրանքին ու խոսքին։ Ես Նայրա ջան խնդրում եմ, էլի, որ Թելմանին յետ տանեք մանկատուն, որ նա վերադառնա իր դասերին, եւ եթե ունի հոգեկան ինչ որ խնդիրներ, հա, թե ֆիզիկական, թե հոգեկան, ես անձամբ խոստանում եմ, որ այդ կխոսեմ, եւ եթե պետքա երեխային բժշկի միջամտություն եւ այլն, ես ինքս պատրաստ եմ զբաղվել այդ հարցով, որտեւ իրա կողքին մնալով միայն վնասվում են ձեր երեխաների։ Տարեք ուր ուզում եք, տարեք ուր ուզում եք, ես Էլիզատիկի մանկատան տնորենի հետ եմ ծանոթացել եւ իրենց հետ եմ պատրաստ, նաեւ այնտեղ հաճախ եմ երեխային տեսնեմ, եթե ինչ որ հարկ կլինի իմ օգնության, ես պատրաստ եմ։ Ամեն դեպքում ձեր կողքին ոչինչ չի սпасում այս երեխաներին։ Այո, համոզված եմ, ու ինձ թվում է բոլորն են համոզված, որ երեխաներին ոչինչ չի սпасում այսպիսի ծնողի կողքին։ Ցավալի է, բայց փաստ է։ Դուք անընդհատ շեշտում էիք նաև ձեր բնակարանային վատ պայմանները, Պուճուրն այսօր առաջինը ինձ տեսնելով ասաց, որ առնետներն իր պեչենիներն են կերել, իսկ իր լեզվով ասաց, որ քրիստները պեչենիներս են կերել։ Վարձով են ապրում, 60,000 փող ազում, բայց տունը ահավոր խոնավ, քրիստանոց հնարավոր չէ երեխեք հետ ապրել։ Իսկ ինչի եք տալիս կամ ինչի եք մնում։ Շատ եմ հետաքրքրվել, ասել եմ հրաշ ջան, իմ ամսին ինձ 25-ին դուս է հանում տանտերը, պարկի դիմաց։ Ոչ չեմ կարողանում պարկերը տալ, վարձը տալ։ Սեփական տուն ա տվե խոնավ, ահա որ անձրև կրիշը կաթում ա, խեղճ երեխեն րոպե մեկ փեջը վառում ես, 2 րոպե հետո տերում ես տունը սառնա, չես կարողանում երեխուն բողոքել։ Փոխեք տունը, տիկին նայրա, միանշանակ փոխեք տունը առաջին հերթին։ Եվ այստեղ հասարակությունը մեղավոր չի, որ դուք գնացել եք վարձակալ, որպես նստել եք խոնավ տանը։ Մայրը մահանալուց հետո թաղման ծախսերն ա հոգացել ամբողջ մի բնակարանի գումարով, որը ես չեմ պատկերացնում, ինչ ճող թաղում պիտի արված լինի կներեք արտահայտությանս համար, որ այսինքն կարելի էր համես ձևով այդ ամենը անել, այնինչի որ կարողությունը կար, ոչ մեկին չունեիք զարմացնելու, մտածելը, որ ձեր բալիկները պիտի հա ապրեն այդ տան մեջ։ Հաստատ ոչ մեկ ես համոզված եմ, որ բնակարան չի վաճառում ոչ մի սթափ մարդ, որպիսի թաղում կազմակերպի։ Իմ համար դա ուղղակի երևի թե ուրիշ խնդիրներ էլ ա, ես բացառում եմ այդ փաստը։ Ես չեմ կարող ասեմ, ինչ խնդիրներ եմ ունեցել ձեր։ Ես ամեն ինչ չեմ կարող քեզի ասել։ Կարող ես այնս խնդիր եմ ունեցել, որ պետք չի ոչ մեկի մանալ։ Բայց այսօր դուք եկել եք այստեղ շատ ու շատ խնդիրներ եք, մարդկանց եք, հա, քարեք նետում վրաները, այստեղ լավ չի, այնտեղ լավ է, այս մեկը լավն է, մյուսը վատն է։
Մի հատ ձեր մեջ դուք մտածեք, որն է ձեր լավ ու վատ կողմերը, որն են ձեր բաց թողումները։ Իմ վատ կողմը այն է, որ ախտին ճիշտ է, սխալ քայլ եմ անել, երեխաներս իմ կողքը չեմ պահի, որ այսօր վադրությամ, որ դու կամ մի մյուսը կամ մի մեր երեխային չվարկա, կամ ինչ չվարկաբեկ, ես զգում եմ սխալ քայլ եմ անել։ Ես ձեր երեխաներին չեմ վարկաբեկ։ Ինձ թե կուզի։ Ես ասացի Գոհարիկն էլ, Նարեկն էլ, Հրաշք բալիկները։ Ես քիչ մեծ սխալվում եմ, ոչ մի թելմանը համոզված եմ, որ Հրաշք բալիկը մնացածին չեմ ճանաչում, բայց իրան կարային խելաց իմ մարդ դառնային։ Իրանք Ոսման, հա, առիթ են ունեցել ու դուք զրկել եք, եթե դուք չտանեիք, գոնե ձեր երեխայի շահերից ելնելով, որ կարող էր տնորենը Ոսման հարցերը, խնդիրները լուծել, դա մեծ բան էր, ձեր երեխայի ապագան էր։ Դուք մանկությունը խեղաթուրել եք երեխայի, գոնե ապագան թողնեիք, որ իրեն կարողանային կառուցել, գոնե իրենց ապագան։ Դուք այսօր խոսում եք բնականի վատ պայմանների մասին, միևնույն ժամանակ մեր խմբագրակազմին տեղեկացրեցիք, որ դուք այսօր ձեզանից ամեն մեկը, ով իրավունք ունի հանրապետության քաղաքացի լինելու եւ անձնագիր ունենալու, չունի այդ անձնագիրը։ Ուր են դրանք, բա։ Մեր անձնագիրը, որտեղ որ մնացել եմ Թայրովում, Զվարթնոցի ճանապարհի վրա, Սամվել անունով մարդուտուն եմ մնում, 160,000 դիմաց դոկումենտները վերցրել է իր մոտ, որ գումարը տանք, տանք։ Տղա զանգեց, ասեց Սամվել ձե, ասեց մամայի պասպորտը, մեկ էլ իմ ծնդականի պաճեն տուր, ասեց որ բանակի հարցերով զբաղվեմ, ասեց մամամ, այդամ որ պասպորտ հանեմ, երբ որ փողը կբերեք, այդ ժամանակի կգա կտանեմ։ Այսինքն այսօր մենք պետք է տղային ուղարկենք զինծառայության։ Այո, պիտի գնա ծառայելու, հիմա չեն կարողան պասպորտ հանենք, որ երեխան գնա վայն կողմ։ Իսկ այդ Սամվելը, կամ դուք գիտեք, որ Հայաստանի Հանրապետության անձնագիրը դա Հանրապետության սեփականությունն է, ոչ մեկ իրավունք չունի գրավ դա վերցնել։ Ես հասկանում եմ, ինքն է վերցրել, երբ որ գումարը կբերես, կտաս, այդ վախտը կտանես։ Ես իրականում չգիտեմ, թե ինչ իրավունքով կարելի է վերցնել անձնագիրը մարդուց, եւ սրանով արդեն թող զբաղվեն պատկան մարմիններն, այլ ոչ թե կիսաբաց լուսամուտները։ Այնուամենայնիվ, տիկին, դուք ներկայացնում եք ձեր պատմությունը, ներկայացնում եք այն ամենը, ինչ արել եք, ինչ չեք արել, ովքեր են մեղավոր, շատ դեպքերում դուք ինքներդ եք մեղավոր, ես ուզով եմ դուք որպես սխալ կամ, չգիտեմ, որպես անցյալ էտապ, անցած էտապ արդեն հասկանում եք դա։ Եվ հուսով եմ, որ դուք կկարողանաք փոխել ճակատագրի այն ընթացքը, որը մինչ այժմ բաժին էր հասել ձեզ, և կապացուցեք այն ամենը, ինչի համար դուք այսօր այստեղ փորձում էիք պայքարել։ Շնորհակալություն բոլորին ուշադրության համար, հայկական հեռուստատեսության դիմեք Talk Show-ն այսօր ավարտում է իր աշխատանքը եթերում։ Եթե դուք էլ ունեք հարցեր ու դրանց պատասխաններ եք փնտրում, փորձենք անել դա միասին։ Այս պահին տեսնում եք կոորդինատները, որոնցով կարող եք կապվել մեզ հետ և առաջարկել ձեր թեմաները։ Դարձեք մեր հանդիսատեսը ու առաջինը տեսեք դա սեփական աչքերով։ Այսօր այսքանը, կհանդիպենք, ցտեսություն։